Անցած տարվա նոեմբերի լույս 11-ի գիշերը ոստիկանության նայրիի բաժնում հաղորդում էր ստացվել, որ անհայտ անձը փորձել է հրկիզել Եղվարդ քաղաքի Ազատամարտիկների փողոցի 9 կոտորակ 2 հասցեի դիմաց գտնվող զինվորական հանդերցանքը։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը ողပ်ազեց որ նախնական հաշվարկով առնվազն 17 375 000, 000 դրամին համարժեց։ Զինվորական հանդերցանքը ձերքեր ելվել Հանուն հաղթանակի քաղաքացիական նախաձեռնության անդամների կողմից։ Հենց նախաձեռնության Անդամներն էին նկատել այրվող հանդերձանքն ու հնարավորինս արագ մարել գրակը։ Դեպքի արդիվ հարուցվեց քրյական գործ առանցնապես խոշոր չափերի գույքի դիտավորությամբ ոչնչացնելու կամ վնասելու փորձի հատկանիշներով։ Նշանակվեցին փորձակնություններ։ Քրյական գործի շրջանակներում ոստիկանության նայրիի բաժնի ցարայողները ձեռնարկեցին համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ, բարձելով հանցավոր արարքը կատարելու մեջ կասկածվող անձի ինքնությունը։ Խոսքը եղվարթի բնակիչ 29-ամյա երիտասարդի մասին է։ Նա մար հասկային քնչական բաժին, որտեղ նրան մեղադրանք առաջադրվեց։ Մարտի 3-ին Մեղադրյալը կալանավորվելու տեղափոխվել է քրեական դատարանական հիմնարկ։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։